վարչապետի ինքով բանակային կորպուսի իրավաբան գեներալ-մայոր Թոմաս Քիչվաչյանը։ Բան բաժնի դրսի դամը մազան բաժնից կդատի գործ։ Բան վարչապետը դարձավ Վարչապետ բարեկային ծառայության գերատնիկի մարտակի ամբողջովին նոր կառուցված համաշխարհային բանկի հետ համատեղ պոլիկլինիկական առանձին մասնաշենքով եւ բժշկական կենտրոնը իր արդեն բոլոր բաժանումներով հագեցած անհրաժեշտ բոլոր սարքավորումներով մենք այստեղ տեղադրել ենք համակարգչային շերտագրման նոր սարք, այսինքն այս ծառայությունը եւս արդեն հասանելի կլինի։ Բացի դրանից, ուրեմն ունենք ռենգեն նոր սարքերը գնել ենք 2020 թվականին կտեղափոխենք այստեղ եւ որևէ սարքավորման արդեն խնդիր չի լինի, հագեցած կլինի ամեն ինչով։ Բաժանումները ունենք թե վիրաբուժական, թերապևտիկ, մանկական, ինֆեկցիոն, այսինքն համալիր բոլոր ծառայությունները կարող են տրամադրվել բժշկական կենտրոնում։ Ընդհանուր մարտակալների թիվը 79 է։ Իսկ ծննդատան մասով ինչ։ Ծննդատանը բան վարչապետ, այստեղ արդեն աշխատանք ենք տանում, քանի որ սա մոդուլային կառուցա։ Մենք կարող ենք ավելացնել, եթե տեսնեք, այստեղ մասնաշենքեր կան, որոնք որ կարճ են ավելացած, կարող ենք ավելացնել եւ կբերենք հենց այստեղ։ Բայց հիմա որտեղ է ծննդատանը, որտեղ կա դերեր գործելու է, հա։ Այո, այո։ Ինքը առանձին շենք մանգործ հիմա։ Այս ընթացքում մինչև որ կշարունակենք այստեղ ավելացումները, այնտեղ կհագեցնենք սարքավորումներով, մինչև որ կթողնեն արդեն կդառնա մեկ համալիր։ Կառավարության հարգելի անդամներ, պետական տեղական ինքնակառավարման մարմինների հարգելի ներկայացուցիչներ, Մարտունու բժշկական կենտրոնի հարգելի աշխատակիցներ, հարգելի ներկաներ, շնորհավորում եմ բոլորիս Մարտունու բժշկական կենտրոնի բացման առիթով եւ սա շատ կարեւոր օր է մեզ համար, ոչ միայն այն պատճառով, որ նորակառուց եւ լիարժեք հագեցած բժշկական կենտրոն ենք բացում Մարտունիում, այլև սրանով ըստ էության մեկնարկ ենք տալիս Հայաստանում 50 բժշկական հաստատությունների առնվազն շինարարության ավարտական եզրափակիչ փուլի մեկնարկին եւ ըստ էության այդ ծրագրի եզրափակիչ փուլ ենք մտնում։ Մենք այս ընթացքում ունենք մի շարք բժշկական կենտրոններ, որոնք կառուցվում են մարզերում։ Ես ավելորդ չեմ համարում թվարկել դրանք։ Հիմա Վայոց Ձորի մարզային հիվանդանոցն է կառուցվում զրոյից, Սիսիանի բժշկական կենտրոնն է կառուցվում զրոյից, Վաղարշապատի բժշկական կենտրոնն է կառուցվում զրոյից, Թալինի բժշկական կենտրոնն է վերակառուցվում, բայց ըստ էության էլի կարող ենք համարել, որ զրոյից ստեղծվող կառույց է։ Ծաղկահովիտի առողջապահական առողջության կենտրոնն է կառուցվում զրոյից, Աշտարակի բժշկական կենտրոնն է վերակառուցվում,
Մասիսի բժշկական կենտրոնն է կառուցվում 0-ից Նայիրի շրջանի բժշկական կենտրոնն է կառուցվում 0-ից բժշկական կենտրոնը Տաշիրի բժշկական կենտրոնն է կառուցվում 0-ից Չարենցավանի բժշկական կենտրոնում ենք վերակառուցման աշխատանքներ անում Վանաձորի բժշկական կենտրոնում նոր ինֆեկցիոն մասնաշենք ենք կառուցում եւ այլն եւ այսպես շարունակ Ես ձեր ուշադրությունն եմ հրավիրում, որ ես թվարկեցի մարզերում կառուցվող բժշկական կենտրոններ եւ այս ծրագիրը ունի հստակ քաղաքական եւ առողջապահական նպատակ։ Այդ նպատակն է բժշկական ծառայությունները հնարավորինս մոտ տանել մարդուն, հնարավորինս մոտ տանել բուժառուին, որպեսզի այդ ծառայությունից օգտվելը լրացուցիչ բարդություններ չստեղծի։ Մենք շատ երկար ժամանակ ականատես ենք եղել նաեւ բժշկական ծառայությունների գերկենտրոնացման եւ մեր մարզերի բնակիչները, ովքեր առողջապահական ծառայություններ ստանալու կարիք են ունեցել, նույնիսկ պետական պատվերով ստիպված են եղել բազմաթիվ լրացուցիչ ծախսեր անել, այդ թվում տրանսպորտային, այդ թվում կեցության, ճանապարհ կտրել, գնալ հիվանդանոցներում սպասել, միջանցներում եւ ընդունարաններում եւ այլն եւ այդպես շարունակ, բայց մեր քաղաքականությունը Հենց 2018-ից եղել է այն, որ մենք ծառայությունները պետք է մոտեցնենք մարդկանց, որովհետև դա առավել էֆեկտիվ է, դա մտնում է տարածքային համաչափ զարգացման տրամաբանության մեջ եւ ի վերջո բարեկեցության կարևոր ատրիբուտ է, թե ինչքանով է հասանելի բժշկական ծառայությունը մարդկանց համար։ Իհարկե, սա չի նշանակում, թե Մարզային բժշկական կենտրոնները բոլոր տեսակի բոլոր ծառայությունները այլևս կարող են մատուցել։ Իհարկե կան դժվար եւ բարդ բժշկական ծառայություններ, որոնց համար մեր քաղաքացիները աստված բոլորին առողջություն տա, բայց եթե այդ բժշկական ծառայությունների բարդ միջամտությունների անհրաժեշտությունը լինի, իհարկե կլինեն Երևանում առանձնահատուկ ծառայություններ, որոնք գոյություն կունենան այնտեղ։ Բայց ավելի Կարևոր է արձանագրել, որ մեր քաղաքականությունը այն չէ, որ մարդիկ հիվանդանան եւ մենք նրանց համար հիվանդանոցներ կառուցենք, որպեսզի նրանք բուժվեն։ Մեր քաղաքականությունն է կանխել հիվանդությունները, վաղ ախտորոշում անել եւ այս է պատճառը, որ մենք բժշկական կենտրոններին զուգահեռ Հայաստանում կառուցում ենք, ստեղծում ենք բազմաթիվ նոր ամբուլատոր ծառայություններ, այսինքն որտեղ մարդիկ ավելի մատչելի ծառայություններ կստանան եւ այդ ծառայությունների առաջ մեր դրած խնդիրը հետեւյալն է որ նրանք ամեն ինչ անեն որպեսզի մարդիկ հիվանդանոցներ չհասնեն։ Էլի կրկին ավելորդ չեմ համարում նշել թե ինչ process-ներ են տեղի ունենում այս առումով։ Առաջիկայում Շիրակի մարզում կկառուցվի, այսինքն այս նախագծերը արդեն ընթացքի մեջ են, ոմանք նախագծման փուլում, ոմանք մրցութային փուլում, ոմանք Շինարարության փուլում Շիրակի մարզի արտիկի բժշկական կենտրոնը կկառուցվի, որը ելի բժշկական ուղակում է։ Նաև նշեմ, որ Գեղարքունիքի մարզի Վարդենիսի բժշկական կենտրոնը կկառուցվի, Արատի մարզի Վեդու բժշկական կենտրոնը կկառուցվի, Վայոց ձորի Ջերմուկի առողջության կենտրոնը կկառուցվի, բացի իմ թվարկած բժշկական կենտրոններին, Բայց ես ուզում եի անդրադառնալ իրականում ամբուլատոր ծառայություններին եւ ուզում եմ պարզապես ցանկը հրապարակել այն ամբուլատոր կենտրոնների, որ առաջիկայում մենք պատրաստվում ենք ստեղծել։ Արմավիրի մարզի Զարիշատ բնակավայրի պոլիկլինիկա, Կոտայքի մարզի Նոր Հաճնի պոլիկլինիկա, Շիրակի մարզի Գյումրու թիվ 1 պոլիկլինիկա, Արտաշատի պոլիկլինիկա, Շիրակի մարզի Գյումրու թիվ 2 պոլիկլինիկա, Լոռու մարզի Վանաձորի թիվ 1 պոլիկլինիկա, Սյունիքի մարզի Կապանի բժշկական կենտրոն, Սյունիքի մարզի Գորիսի բժշկական կենտրոն, Արատի մարզի Արատի հիվանդանոց բժշկական կենտրոն, ՓԲ, Վայոցորի Վայքի պոլիկլինիկա, Գեղարքունիքի մարզի Գավառի բժշկական կենտրոն, Արմավիրի մարզի ԳԱԻ ամբուլատորիա, Արմավիրի մարզի Ջրառատի ամբուլատորիա, Արմավիրի մարզի Շենավանի ամբուլատորիա, Արմավիրի մարզի Վարդաշենի ամբուլատորիա, Արմավիրի մարզի Տանձուտի ամբուլատորիա, Արմավիրի մարզի Խանջանի ամբուլատորիա, Արմավիրի մարզի Նորապատի ամբուլատորիա,
Արարատի մարզի Դիմիտրովի ամբուլատորիա, Արարատի մարզի Այգեստանի ամբուլատորիա, Արարատի մարզի Դվինի ամբուլատորիա, Արարատի մարզի Նոր Կյանքի ամբուլատորիա, Արագածոտնի մարզի Ոսկեվազի ամբուլատորիա, Սյունիքի մարզի Խնձորեսկի ամբուլատորիա, Սյունիքի մարզի Անգեղակոթի ամբուլատորիա, Գեղարքունիքի մարզի Ծակքարի ամբուլատորիա, Գեղարքունիքի մարզի Դբրապակի ամբուլատորիա, Լոռու մարզի Մեծավանի ամբուլատորիա, Կոտայքի մարզի Ձորախբյուրի ամբուլատորիա, Տավուշի մարզի Կողբի ամբուլատորիա, Տավուշի մարզի Այրումի ամբուլատորիա։ Ընդհանուր առմամբ, եթե այս պահի դրությամբ մենք հաշվարկենք, այս պահի դրությամբ մարզերում կատարվող ներառյալ նաև մարտունու բժշկական կենտրոնը շուրջ 100 միլիոն դոլարի ներդրումներ են իրականացվում հենց այս պահին Հայաստանի Հանրապետության առողջապահության համակարգում։ Եվ սա շատ կարևոր է, որովհետև մեր մոտեցումը շարունակում է մնալ նույնը, որ դպրոցից սկսած մենք պետք է դաստիարակենք եւ ունենանք ուժեղ հանրություն մտքով, ուժեղ հանրություն մարմնով, ուժեղ հանրություն հոգեբանորեն։ Եվ այս բոլոր երեք ուղղությունները որևէ կերպ առնչվում են առողջապահության հետ, եւ ես ուզում եմ իսկապես բոլորի շնորհավորել։ Սա շատ կարևոր առիթ է, եւ ես հույս ունեմ այս տարի մենք կամ մյուս տարվա սկզբում նախատեսում ենք ամբողջացնել Երևանի բժշկական կենտրոնի կառուցումը եւ արդեն իսկ թվարկված եւ ամբուլատորիաները եւ բժշկական կենտրոնները իհարկե պատշաճ ժամանակներում կկառուցեն, եւ մենք էստեղ հույս ենք դնում մեր շինարարների վրա, որ իրենց պայմանագրային պարտավորությունները պատշաճ ժամանակին եւ մաքսիմալ որակով կատարեն։ Կարևոր եմ համարում ընդգծել, որ նաեւ այս ընթացքում մենք մեխանիզմներ ենք ստեղծել, որպեսզի ամբուլատորիայի առողջապահական անձնակազմի աշխատավարձերը բարձրանան։ Ես այսօր նայում եի այդ տվյալները, մենք տեղ ունենք ընդհանուր 170%-ով աշխատավարձերի բարձրացում կա ամբուլատոր բժշկական ուղակում, ինչը էլի առաջին հերթին բնակիչների համար է, որովհետև բնակիչներն են ստանալու այդ ծառայությունները, եւ ահա այս աշխատավարձերի վճարման բերումով եւ մենք բոլորս ակնկալում ենք իհարկե ավելի որակյալ բժշկական ծառայություններ։ Հարգելի ներկաներ, շնորհակալություն եմ հայտնում բոլորին, ովքեր որևէ մասնակցություն են ունեցել, աջակցություն են բերել Մարտունու բժշկական կենտրոնի կառուցմանը։ Շնորհավորում եմ բոլորիս եւ առողջապահական կենտրոնին ցանկանում եմ հնարավորինս քիչ բուժառու, բայց ամեն այստեղ մտած մարդ թող դուրս գա դիարժեք առողջացած։ Կեցե Հայաստանի Հանրապետությունը, շնորհակալ։ Ich habe das nicht gesehen.
Mi-a dat analiza de mea, Șvețaria, că roșpiemă e condiția asta.
Մենք նոր զարկող և ուժով մաքսիմալ կանենք, այո, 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 այո,